Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում վիճակախոսություն հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես Ալեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Կովկասի ինստիտուտի գիտաշխատող Հրանտ Միքայելյանի հետ։ Ողջույն Հրանտ։ Ողջույն Սատար։ Ժողովրդագրության մասին ենք խոսելու, ասես ասեմ հերթական անգամ, որովհետև բազմաթիվ անգամներ անդրադարձել ենք ժողովրդագրությանը եւ կարծում դեռ շատ անգամներ էլ կանդրադառնանք։ Այս թողարկման Հրանտը մեզ կներկայացնի 2019 թվականի վիճակագրությունը, այսինքն նախորդ տարվա։ Փորձենք հասկանալ սալդոն դրական է, թե բացասական, ներգաղթի, արտագաղթի, ինչպես նաև ծնելիության, մահացության եւ ի վերջո որքան բնակիչ այսօր, որքան մարդ է այսօր ապրում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այսպես ինչից ենք սկսում։ Ներգաղթ, արտագաղթ հարաբերակցությունից։ Սկսենք դրանից։ Սկսենք դրանից։ Ստեղ կան տարբեր մոտեցումներ։ Պաշտոնական վիճակագրությունը միգրացիան հաշվարկումը հարցումներով, Վիճկոմիտեն հարցումներ է կազմակերպում տարվա ընթացքում մի քանի հատ հարցում, նրանց միջոցով նրանք ճշգրտում են ուրեմն մարդկանց եկամուտներ, եկամուտների աղբյուրներ եւ այլն, հետո ընտանեկան հետազոտություններ, անհավասարություն եւ նաեւ միգրացիա, այսինքն մարդկանց հարցնում են ձեր բարեկամներից կամ ձեր ընտանիքից ինչ որ մեկը արտագաղթել, ներգաղթել, դուք անձամբ եւ այլն։ Սա արդեն հետո ամբողջ երկրի վրա է տարածվում, էքստրապոլյացվում եւ դրանով արդեն ստանում են այդ տվյալներ։ Եվ այս տվյալի ուրեմն միգրացիայի սալդո ներելա մինուս 16,000 մարդ։ Սա ինչ է նշանակում։ Սա մշտական բնակչության փոփոխությունն է։ Սակայն մշտական բնակչության փոփոխությունը միանգամից չի գրանցում, այսինքն մարդը եթե արտագաղթել է, նա միանգամից միգրանտը չի համարվում։ Եվ նա կարող է ենթադրենք սահմանները շատ հաճախ անցնել եւ դրանով ինքը կարճաժամկետ միգրանտ է, բայց ոչ երկարաժամկետ, եւ դրանով ինքը մնում է մշտական բնակչության մեջ։ Եվ այս ցուցանիշը ունի բավականին մեծ իներցիա, այսինքն մենք մշտական էմիգրացիայով կարող ենք հասկանալ այն մարդկանց հիմա նույնիսկ, ովքեր արտագաղթել են մի քանի տարի առաջ։ Մենք ունենք նաև կարճաժամկետ տվյալներ, դա սահմանահատումներն են, և սահմանահատումներով մենք ունենք այդ տվյալներ արդեն բավականին երկար տվյալների շարք։ Անցած տարվա ընթացքում մենք ունեցանք դրական սալդո սահմանահատումների պլյուս 10,506 մարդ։ Սա նշանակում է, որ Հայաստանի սահմանը, այսինքն դեպի Հայաստան 10,500 ավելի շատ են հատել, քան Հայաստանից դեպի դուրս, և սա լավ ցուցանիշ է, անկախ Հայաստանի պատմության մեջ նման 5 դեպք ա եղել, առաջին 3 դեպք 4-5-6 թվականները, և վերջի 2 դեպք 18-19 թիվ։ Սա պատճառների մասին մենք խոսացել ենք, առանձին հաղորդում ունեցել ենք, այդ թվում կա բավականին մեծ սպասումների և քաղաքական դրական վերաբերմունք, նաև ավելի օբյեկտիվ գործոններ, ասենք տնտեսական եւ այլն, եւ այդ ամեն ինչ ազդեց նրա վրա, որ ներգաղթ ունենք փաստորեն, հա։ Ես համարում եմ, ես ավելի շատ ուշադրություն եմ դարձնում հենց սահմանահատումներին, որովհետեւ սահմանահատումները մեզ թույլ են տալիս հասկանալ ոչ թե մշտական բնակչության փոփոխությունը, այլ արկաբնակչության փոփոխությունը։ Իսկ դրանց տարբերությունը այն է, որ մշտական բնակչության փոփոխությունը մենք հաշվարկում ենք մոտավորապես, այլ ոչ թե մեծ ճշգրտությամբ, որովհետև սա արդեն մշտական բնակչությունը ներառում է մարդու մտադրություններ, օրինակ նա արտագաղթել է մշտական թե ոչ, և քանի մենք սա չենք հասկացել, մենք չենք կարող հասկանալ նրա մշտական միգրանտ է թե ոչ, և դրա համար մեր մշտական բնակչության տվյալները, որը Վիճկոմիտեն տրամադրում է, չնայած որ վերջի 30 տարվա ընթացքում անընդհատ ավելի ու ավելի որակը բարձրացել է, բայց մեկը մեզ ճշգրիտ պատկերը չի տալիս։ Իսկ շեղման աստիճանն ինչքան է տատանվում։ Այս պահիդրությամբ իմ հաշվարկով արկաբնակչությունը Հայաստանում 2,822,000 է, իսկ մշտական բնակչություն վիճակագրական կոմիտեի հաշվարկով 2,959,000 է,
Այսինքն ինչքան է ստացում 137,000 և սա արդեն շատ ավելի քիչ է, քան առաջ մենք ունեցել ենք։ Սա նաև պայմանավորված է նրանով, որ 2019 թվականին արկա բնակչությունը իմ հաշվարկով վաճել է, իսկ մշտական բնակչությունը վիճ կոմիտեի հաշվարկով նվազել է։ Ի դեպ, ես չեմ կարող գլուխ գովել թվերի հիշողությամբ, բայց նախորդ անգամ հիշում, երբ Հայաստանի բնակչության թիվն էին ասում 2,700,000 քանի հազար էր։ 774,000 էր 2017-ի երկրորդ կեսին, և դրանից հետո մենք տեսնում ենք, որ մոտավորապես 48,000-ով բնակչությունը աճել է, աճը կա ակնհայտ, այսինքն մենք ունենք 2018-19 թվականներին միգրացիոն աճ, բացի դրանից մենք ունենք դրական հաշվարկշիռ ծնունդների և մահերի, այսինքն բնական աճ, այս տարի բնական աճը եղել է 9,800 մարդ, սա մի փոքր նվազում է նախորդ տարվա հետ համեմատած, այսինքն 18 թվականին 18,000 մարդ էր բնական աճը, այս տարի 9,800 մարդ է, սա ավելի երկարատև միտումների հետ եմ կապում ավելի շատ, և նաև ինչ պատճառով ադատեղի ունեցել, որովհետև արդեն այն սերունդը, որը 90-ականների սկզբում է ծնվել, հիմա նրանք են երեխա ունենում, դե այդ սերունդը թվականակով ավելի փոքր է, և հետևաբար ավելի փոքր երեխաները ծնվում են այսօր։ Այսպիսով այստեղ հետևյալ պատկերը, և բնական աճը մենք արդեն դրա մասին ենք խոսացել առաջ, 2025 մինչև 2030 թիվ մեծ հավանականությամբ արդեն կփոխարինվի բնական նվազեցումով, այսինքն արդեն անկում կունենանք, այստեղ բացասական սալդո կունենանք, տեսականորեն, եթե մենք քաղաքականությունը շատ ճշգրիտ հաշվարկենք, ապա չգիտեմ ինչքանով հնարավոր է խուսափել, բայց ակնհայտ է, որ կարող ենք մեղմացնել հետևանքները ժողովրդագրական խնդիրների, սակայն իհարկե այս վերջի հետ ծննդատների հետ կապված միանշանակ չի, և նաև միանշանակ չի ընկալվում, սա էլ է կարևոր։ Ու հա, պետության կողմից մեսիջ է ամեն դեպքում դա, որ անհասկանալի մեսիջ է, որ կոպեկներ ենք խնայում, ինչի համար էլի, միտեղ մեծ ծախսեր ենք անում, միտեղ կոպեկները խնայում ենք, ինչի համար պարզ է, բայց դրանից առաջ էլ հայտարարում ենք, որ 50 թվականին 5 միլիոն ենք լինելու, բայց ինչի համար, մարզերի հաշվին, արի ես հասկանանք ճիշտ, հա, ես մարտիկ, իրանք Երևանի կենտրոնից հեռու են, և ավելի քիչ հնարավորություն ունեն իրանց իրավունքները պաշտպանելու, մեծ հաշվով դա է խնդիր, մարզերին կանցնենք, բայց ես ուզում եի մի հարց էլ տալ, կապված է դրական ինդեքսի հետ, սահմանահատումների թվի, արդյոք դա այդպես կայուն տենդենց է, թե ժամանակավոր բնույթ կկրի ինչ-ինչ հանգամանքներից ելնելով? Ես ենթադրում եմ, որ այնուամենայնիվ ինքը անվերջ չէ, որովհետև Հայաստանի տնտեսական դրության մեջ շատ երկար դրական սալդո պահպանել դժվար է, այսինքն այսպես ասեմ, հա, մի քիչ ուրիշ ոլորտից բարարան են, բայց ամեն դեպքում ռազմավարական համատեքստը չի փոխվել, հա, Հայաստանը ավելի աղքատ է, ասենք, պայմանական Ֆրանսիայից, պայմանական 5 անգամ կամ 9 անգամ, նայած ինչով հաշվենք, եթե առաջ եղել է, ենթադրենք 5.5 անգամ, իսկ հիմա 9 անգամ, առաջընթաց կա, բայց ինքը այդքան չի, որ մենք, այսպես ասած, հույս ունենանք, որ սա կարող ենք ամբողջությամբ փոխել, և ինչու եմ ասում նաև դրա մասին, որովհետև վերջի երամսյակում վիճկումն է նաև երամսյակային տվյալները տրամադրում, վերջի երամսյակում արդեն այդքան դրական չէր պատկերը, ուրեմն մենք ունենք, գիտես իհարկե, որ սեզոնային տրենդներ ունենք, սեզոնային միգրացիայով պայմանավորված, և տարվա վերջում այդ սեզոնային միգրանտները վերադառնում են Հայաստան, 2018 թվականի 4-րդ երամսյակում, այսինքն հոկտեմբեր-դեկտեմբերին 33,000 մարդ դրական սալդո էր դեպի Հայաստան ներգաղթի, իսկ 2019 թվականին արդեն 24,000 մարդ, այսինքն այստեղ արդեն նվազումը կա, նվազումը կա, ու պլյուս նվազումը կա նաև բանի ընդհանուր թվի, 2018 թվականին +15,300
13 մարդ էր, իսկ 19 թվականին պլուս 10,506, բայց ստեղ նաև պետք է հաշվի առնենք, որ դրան նպաստել է նաև հնդիկների միգրացիայի դինամիկան. 2018-ին հնդիկների զգալի ներգաղթ էր, իսկ 19-ին ոչ այնքան մեծ, բայց արտագաղթ էր արդեն գրանցվում, այսինքն մոտավորապես 19 թվականի սկզբում Հայաստանում գտնվում էր 4,000 հնդկաստանի քաղաքացի, որից մոտավորապես 100-ը շատ թե քիչ ինչ-որ տարբեր կարգավիճակ են ստացել, իսկ մնացածները դե մի մասը մնացին, իսկ 446 մարդ, եթե ես չեմ սխալվում, ավելի շատ գնաց, քան եկավ. Այսինքն դա ինչի մասին է վկայում? Իրանք փորձեցին Հայաստանը դիտարկել որպես նրանց համար ապրելու վայր, հիմնականում ժամանակավոր, որովհետև նրանց զգալի մասը ուսանող են, նաև կան մարդիկ, ովքեր Հայաստանը դիտարկում են որպես տրանզիտային երկիր դեպի Եվրոպա գնալու, նաև կան մարդիկ, ովքեր ուզում են ուղղակի ստեղ փող աշխատել, դե Հայաստանում ներքին շուկայում մեծ փող աշխատելը մի քիչ հեշտ չի, աշխատավարձները ցածր են, իսկ իրանց աշխատավարձները էլ ավելի ցածր, որ էլի հասկանալի է. Այսինքն և հետարքիր բան այն է, որ իրականում 2019 թվականին մենք տեսանք, որ Հայաստանը որոշակի առումով նույնիսկ այդ Հնդկաստանի համար քարտեզում իր տեղը գտավ, որովհետև Հնդկաստանում գովազներ կային, գնա Հայաստան, ասենք ինչ-որ սենց բաներ, հետո Հայաստանից ուրեմն մի հատ սենց անունը չեմ հիշում, բայց քրեական հեղինակություն կար, որը Դուբայից եկավ Հայաստան, իսկ Հայաստանից գնաց Դելի, և Դելիում նրան ոստիկանությունը ձերբակալեց, և պաստորեն դա տեղ է ունեցել նաև Հայաստանի ու Հնդկաստանի ուրեմն ոստիկանությունների միջև համագործակցության շնորհիվ. Այսինքն բայց ինքը մեծ հեղինակություն էր, իմ հասկանալով, այսինքն արդեն այս մարշրուտների մեջ Հայաստանը կա, և ընդհանրապես, բայց Հայաստանը գտնում է իր տեղը նաև, կամ Հնդկաստանի համար, և այդ տեղը փաստորեն այդքան էլ մեծ չի, սա այդպես, մենք նաև այս տարվանից կունենանք Չինաստանի հետ ազատ, ուրեմն, վիզային ռեժիմը, այս ժամանակահատվածում կասեցվեց այս տարվա սկզբում, չգիտեմ ինչքանով է ճիշտ, մի կողմից իհարկե մենք ունենք իրավունք վախենալու այս կորոնավիրուսից, որը բավականին վտանգավոր վիրուս է, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհում հիմա հակաչինական հիստերիա է ուղղակի, ասենք հատկապես Չինաստանին մերձավոր երկրներում, որտեղ առանձին էլ չինացիներին չեն սիրում, և նաև Ամերիկայում, որտեղ հիմա հակաչինական ավելի շատ քաղաքական հիստերիա է, հա, այդ Huawei դեմ եւ այլն եւ այլն, նաև դրան այդ ավելանում, այսինքն դե պատկերացրու, Չինաստանում 1 միլիարդանոց երկրում 40,000 մարդ հիվանդացավ ինչ-որ վիրուսով, որը շատ խիստ կարանտինա, բայց հիմա ամբողջ աշխարհը չինացիներից վախենում է, իսկ այդ քաղաքը ոչ, ասենք, ոչ Շանխայնա, ոչ Ֆոշանյա, ոչ չգիտեմ ինչ, այսինքն ինքը այդ, ասենք, այդ արևտրի բաների մեջ, գծերի մեջ չկա էլ մեծ աշխուխա, ինքը Չինաստանի ներքին քաղաքը, ամեն դեպքում, հա, չվիճարկեմ ես որոշումը, գուցե ճիշտ է, բայց ուղղակի հաշվի առնենք, որ այդ հակային չինական այդ հիստերիան և մատավախությունները այդքան էլ տեղին չեն կարծում, չեմ կարող այսպես վստահաբար կարող եմ պնդել, թե ես միայն շատ այսպես նեղ մասնագետներ, բայց այդու ամենանիվ սա ավելի շատ մեդիա վիրուս էր, որովհետև ինչ-որ մի քանի աղբյուրում կարդացի, որ սեզոնային գրիպից շատ ավելի շատ մարդ է մահանում Չինաստանում, քան կորոնավիրուսից. Իհարկե, մահացության տոկոսն է ուրիշ, բայց քանակը հաստատ. Հա, էլ չեմ ասում, որ օրինակ նույն Ռուսաստանում այնտեղ մի փորձագետներից մեկը պատմում էր, որ փայտացումից են մարդիկ մահանում, ինչտեղ այդ դրա դեպքում հակավիրուսը կա, այնպես որ կարծում սա ավելի շատ այսպես աղմուկ էր ու մեդիա վիրուս էր, քան իրական, այդպես երևի, բայց կարծում մենք մեր քաղաքացիներ ճիշտ չէին հասկանա մեր կառավարությունը, եթե չկասեցներ այդ ազատ ես էլ եմ ասում, ես չեմ վիճարկում, որովհետև
դրա համար պետք է արդեն դիտարկենք, թե պատճառները որոնք են, արժի չարժը, միգուցե իրանք ինչ-որ մի բան գիտեն, բայց ամեն դեպքում ես ավելի գլոբալ եի ասում։ Վստահ եմ, քաղաքացիները չեն հասկանա ու սխալ կընկալվեր։ Լավ, ինչևէ, մենք նաև Չինաստանից ներխոս կունենանք այս տարի, որովհետև կորոնավիրուսի վիճակագրությունը եթե դիտարկենք, ապա կտեսնենք, որ այդտեղ շատ հստակ դանդաղեցում կա այդ տարածման, և տեսնում ենք, որ այդտեղ արդեն վտանգը, որ Չինաստանը կպայթի դրանով չկա, իհարկե վիրուսն են ոնց որ արդեն փորձարկում, ու հա, ինչ որ, այսինքն Չինաստանը իր բավական խիստ մեթոդներով կարողացավ կասեցնել։ Վերադառնանք Հայաստան։ Եվ մենք ունենանք հոսք Չինաստանից, այ հենց այդ կարանտինը վերջանա, հասկացանք։ Այո, կունենանք ներհոսք։ Ինչևէ, հիմա մենք կարող ենք նաև խոսել մարզերից, ինձ թվում է։ Հա, իհարկե, հետաքրքիր է պարզել, թե որ մարզից են 2019-ին ամենաշատը արտագաղթել և որտեղ ներգաղթն է ավելի մեծ տոկոս կազմում։ Միգրացիան մարզերի կտրվածքով մի քիչ դժվար է ասել, որովհետև մենք ճունենք, ուրեմն, այդ տվյալներ սահմանահատումների մակարդակով, թե որ մարզերից են մարդիկ հատել սահման, թե դեպի որ մարզեր գնացել են, նաև այն պատճառով, որ Հայաստանը միշտ սահմանահատումներով ունենում է դրական սալդո, ասենք, ընդհանուր այս վերջ երկու տարվա ընթացքում, բայց բացասական սալդո Հայաստանի քաղաքացիներով։ Շատերը դա դիտարկում են որպես այն հանգամանք, որ Հայաստան ներգաղթկա օտարերկրացիների, իսկ հայերը արտագաղթում են։ Սա այդպես չէ իրականում, որովհետև զգալի մաս այն օտարերկրացիների նույն Հայաստանի քաղաքացի են, ուղղակի մուտք են գործում մի անձնագրով, դուրս են գալի մյուսով և այլն, այսինքն սա ավելի շատ տեխնիկական խնդիր է, բայց այդ տեխնիկական խնդրի պատճառով մենք արդեն վստահաբար չենք կարող տարեկան կտրվածքով ասել։ Այ մարդը համար այս տարվա հոկտեմբերին կանցկացվի և շատ թե քիչ մենք կհասկանանք այս վերջի 10 տարվա միգրացիոն միտումները, որոնք էին մարզերում։ Սակայն մենք կարող ենք ավելի բնական աճի դինամիկան տեսնենք մարզերի կտրվածքով և կտեսնենք հետևյալը։ Այս տարի դրական աճը ունեցել են բոլոր մարզերը բացառությամբ Լորվա մարզը, որտեղ մինուս 7 էր ծնումների և մահերի համամասնությունը։ Սակայն Լորվա մարզում մի հատ շատ հետաքրքիր առաջընթաց ունենք այն իմաստով, որ ամուսնալուծությունների թիվը նվազել է և Լորվա մարզը այս առումով եղել է շատ խնդրահարույց, ամուսնալուծությունների թիվը ամուսնությունների թվից 2 անգամ պակասեր ընդամենը և առաջ, իսկ հիմա արդեն 3-ը 1-ին համամասնությունը, որը շատ ավելի լավ է, իսկ 2-ով 1 այս իմաստով ամուսնալուծություն համամասնությունը վերջի 4 տարվա ընթացքում բացի Լորվա մարզից փոփոխություն չկա, այսինքն Լորվա մարզի կտրուկ փոփոխությունը ինքը պայմանավորեց փոքր փոփոխությունը երկրի մասշտաբով։ Իսկ ո՞նց է հարաբերակցությունը ամբողջ Հայաստանում։ 4-ը 1-ին 4 ամուսնություն, 1 ամուսնալուծություն, որը, նու, այս պայմաններում ինձ թվում է նորմալ է, բայց պետք է հաշվի առնենք, որ կարող է նաև աճի միտում ունենալ, համենայն դեպս Վրաստանում աճը բավականին մեծ է վերջի տարիների ընթացքում, արդեն համարյա, այո, համարյա թե մոտիկանում է ամուսնությունների թվի կեսին, իսկ 4-ը 1-ին ինձ թվում է ավելի շատ Հայաստանի դեպքում ապահովում է այն, որ այն ընտանիքները, որոնք անհաջող են, այսպես ասած, իրենք շատ չեն, ասենք, ճնշում իրար մյուս կողմից, ընտանիքը այնուամենայնիվ բավականին ամուր է պահպանվում։ Ուստեղ էլի պետք է դիտարկենք դրա դինամիկան։ Մարզերի կտրվածքով նաև մենք ունենք խնդիր, որ Հայաստանի կենտրոնացումը Երևանում շարունակվում է, այսինքն ես ասեցի, որ մենք առկա բնակչության միգրացիայի տվյալներ չունենք, բայց մենք ունենք գրանցումների տվյալներ և այս դրա հիման վրա արդեն մշտական բնակչության փոփոխությունը առմստատը ցույց է տալիս, և դրանով նաև նույնիսկ մի տարվա կտրվածքով մենք տեսնում ենք Երևանի բնակչությունը մշտական
3-4 հազարով վաճում է, մնացած մարզերինը մոտորպես 10 հազարով նվազում է, այսինքն այդ համասնությունը ամեն տարի փոխվում է և ամեն տարի ավելի ու ավելի վտանգավոր է դառնում, իմ կարծիքով, որովհետև Երևանի, Հայաստանի գերկենտրոնացումը Երևանում ու ամեն չափ ու սահմանը անցնում է։ Սա ունի պատմական պատճառներ, որոնք խորհրդային պատմության մեջ կարող են գտնել, բայց ամեն դեպքում հիմա մենք պետք է խնդիրը որտեղ է։ Երևանում ցանկացած ծրագիր անելը ավելի էժան է, ավելի հեշտ է կազմակերպչական տեսանկյունից, ցանկացած տեսանկյունից, բայց այստեղ պետությունը ունի շատ մեծ դեր վերաբաշխողական և կազմակերպչական, այսինքն պետությունը պետք է գիտակցի մի բան, որ ինքնին Երևանը կզարգանա, իսկ մարզերը շատ ավելի անհուսալի վիճակում կլինեն, որովհետև արդեն Երևանը գտնվում է որոշակի տրենդի մեջ, որոշակի կապեր կան միջազգային և այլն և այլն, իսկ մարզերում դա չկա, և որպիսի երկիրը չսահմանապակվի 300 կիլոմետրով, ուրեմն պետք են ջանքերը, այսինքն այն հավելյալ եկամուտը, որը Երևանը գերներացնում է, հենց պետք է ուղղվի մարզերին, որպիսի շատ թե քիչ համաչափ զարգացումը աճման կետեր ստեղծվեն Երևանից դուրս։ Աճման կետերի քաղաքականությունը մենք ունեցել ենք նույն Դիլիջանը, ասենք Ծաղկաձորը եւ այլն, բայց ինձ թվում է պետք է ավելի լայն ֆրոնտով գնալ, օրինակ ինչ մարզային տնտեսության զգալի մասը ներկայացնում է գյուղատնտեսությունը։ Ես, եթե ինձ հարցնեն, ես խորհուրդ կտայի գյուղատնտեսության նախարարությունը վերաբացել և շատ ճշգրիտ, շատ կոնկրետ ու շատ արդյունավետ քաղաքականություն իրականացնել, օրինակ այս ոլորտում, օրինակ, հետո մենք մարզային քաղաքների խնդիր ունենք, որը ավելի սուր է, քան գյուղատնտեսության խնդիրը, օրինակ Հրազդան քաղաքը շատ մեծ դեպրեսիայի մեջ է, ինչ պետք է անել այդտեղ, ես հիմա պատասխան չունեմ, բայց այս հարցը կարող եմ դնել, հետո մենք ունենք հետևյալ խնդիր, մենք ունեցել ենք 2 քաղաք, բացի Երևանից, որոնց բնակչությունը 100 հազարին գերազանցում էր, մենք հիմա չունենք, ուրեմն Վանաձոր քաղաքի մշտական բնակչությունը հիմա մոտավորապես 77 000 մարդ է, Գյումրի քաղաքինը մոտավորապես 110 000 մարդ է, բայց առկա բնակչությունը Գյումրի քաղաքինը մոտավորապես 99.5 000 մարդ է, այսինքն 100 000-ից ավելի քիչ է, սա նախնական գնահատականն է, մարդը համարը դա արդեն ավելի ճշգրիտ կտա, բայց ինչին է ստեղ խնդիր, հա, մենք կորցեցինք 2 քչից շատից խոշոր քաղաքներ, արդեն այդպիսին իրանք չեն, բայց պետք է մտածենք ինչ կարելի անել, Գյումրիում հիմա Եվրոպական վերակառուցման բանկի խոշոր ծրագիրը իրականացում, այսինքն Գյումրին ինչ-որ չափով շահում է ստեղ, իսկ նաև IT ոլորտը այդտեղ ինչ-որ չափով զարգանում է, հա, բայց Վանաձորը ամբողջությամբ արդեն հետ է մնում, ես նաև կդիտարկեի այդ խնդիրը, այսինքն Վանաձորի խնդիրը, հենց Վանաձորի որպես քաղաքի խնդիր, որովհետև Վանաձորը, ես խոսացի, հա, Լորին դարձելա ժողովրդագրական աղետի կետ, իսկ ժողովրդագրականը, այդ ժողովրդագրությունը ինչ-որ գիտություն չի, սա մարդկանց կյանքերի շատ անբարվոք վիճակից է գալիս և ենթակառուցվածքների դեպրեսիայից և այլն և այլն, այսինքն մարզ կենտրոնը դեպրեսիայի մեջ է, մարզն էլ դեպրեսիայի մեջ է, այդ էլ այն պարագային, երբ Վանաձորը, ասենք աշխարհագրական իր դիրքով, շատ լուրջ այդ նույն աճման կետը կարող էր դառնալ, այսինքն այդ երկաթգիծը կարելի էր ինչ-որ ձև խելքի բերել, այդ Վրաստանի սահմանն է, այսինքն Վանաձորը ամեն դեպքում այդ պոտենցիալը կարծես ունի, ավելի շատ, քան պետք է մտածենք ինչ կարելի անել, հիմա ես անհատական մոտեցում յուրաքանչյուր մարզի, յուրաքանչյուր քաղաքի, այո, բայց ամեն դեպքում Վանաձորը ես կդնեի որպես առաջնահերթություն, մեր մոտ շատ երկար ժամանակ դիտարկվել է Գյումրին որպես առաջնահերթություն և սա ճիշտ է, բայց հիմա արդեն նաև Վանաձորի ժամանակն է եկել, իմ կարծիքով, դե ստեղից կարող ենք սկսել դրա մասին մտածենք, էլի եմ ասում, ես պատասխաններ չունեմ, բայց հարցը ամեն դեպքում շատ սուր է, էլի մի քանի ցուցանիշ թվարկեմ,
երևի մանկական մահացության մակարդակը այս տարի 2019 թվականին կազմել է 62,000 ծնվածի հաշվին, այսինքն 0.6% նորածիների մահացել են մի տարվա ընթացքում իրանց առաջին կյանքի առաջին տարվա ընթացքում, ցուցանիշը համադրել է որ երկրների հետ, հեսա կասեմ, սա իհարկե ցավալի է, որ նման դեպքերը տեղի են ունենում, բայց կան հիվանդություններ, կան բազմաթիվ պատճառներ, ու շատ ավելի էական է այն, որ ստեղ նվազեցում կա, 7.1 եղել անցած տարի, հիմա 6.2, այսինքն 10%-ից շատ նվազել այդ մահացության ցուցանիշը մանկական, և սա համադրելի է, դե Եվրոպայում օրինակ որպեսի հասկանանք, զարգացած Եվրոպայում 2-ս է հիմա, զարգացվող Եվրոպայում 2%? 2, չէ, 2, այսինքն 0.2%, մեր մոտ 0.62, հա, հիմա այդտեղ 3 անգամ ավելի քիչ է, բայց ամեն դեպքում քիչ շատից համադրելի են թվերը, որովհետև դեռ 15 տարի առաջ արդեն մեր մոտ շատ ավելի շատ էր, քանց իրանց մոտ, հիմա արդեն 3 անգամ տարբերություն կա, զարգացվող Եվրոպայում 3% է այդ մահացությունը, 2 անգամ ավելի քիչ, քանց մեր մոտ, իսկ հետխորհրդային տարածքում դե 3-4-ից ավելի շատ սկսած, դե մինչև 30-40-50-ը կա, Ադրբեջանում օրինակ էապես ավելի շատ է, քանց մեր մոտ, այստեղ մենք նաև մի խնդիր ունենք, գրանցումը ոչ ամբողջական է, հա, այսինքն ոչ բոլորին են գրանցում, բայց ամեն դեպքում այդ տոկոսն է աճում գրանցման, այսինքն իրականում նվազեցումը նույնիսկ մի փոքր ավել է, ուրիշ սերերի համամասնությունը ծնվելու պահին հիմա 114 է 100-ին, տղաները ավելի շատ, քան աղջիկները, բնական նորման պայմանական 105 է, այսինքն այդ սերական բնույթով աբորտների քանակը այնուամենայնիվ այդքան էլ փոքր չէ, բայց նվազում է նախորդ տարիների համեմատ, այսինքն առաջ հասելա մինչև 115, նույնիսկ ավելա եղել, հիմա 110, այսինքն բնական նորման, այսպես ասեմ, հա, գտնվում է 103-ից մինչև 107, հիմա որ երկրում ինչքան արդեն մի քիչ տարբեր է լինում, նաև կախված օրինակ պատերազմի գործոնն շատ դեպքերում բերում է տղաների թվի աճին, բայց այնուամենայնիվ ստեղ որոշակի դրական շարժ կա, էլի մի հատ ոլորտ ունենք, որտեղ մի փոքր դրական շարժ ունենք, դա ինքնասպանությունների թիվն է, 153 ինքնասպանություն է եղել մեկ տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում 179 եղելա 2018-ին ու 157-ը 2017-ին, բայց այնուամենայնիվ 19-ին ավելի քիչ է եղել, և նաև շեղվել է այդ պատկերը դեպի ավելի ուշ տարիքներ, ավելի երիտասարդները ավելի քիչ են ինքնասպանություն գործում, ուրիշ ինչ ունենք, էլի տարբեր միտումներ կան, ես ավելի շատ կբնութագրեի տարին որպես կայուն որոշակի դրական միտումներով, այսինքն այդ միտումները պետք է դիտարկենք մի քանի տարվա ընթացքում, որ տեսնենք, և ավելի որպես խոշոր խնդիր մարզերի անբարվոք վիճակը, հատկապես լորվա մարզը կառանձնացնեի, երևի թե դրանով ամփոփենք։ Շնորհակալություն Հրանտ, մեզ հետ կսպասեցիք, ժամանակը սպառվեց, հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, հիշեցնեմ վիճակախոսությունների գլուխ կամ դիտում տաղավարում են հաղորդման հեղինակը, Կովկասի ինստիտուտի գիտաշխատող Հրանտ Միքայելյանը, ես Աթան Միքայելյանն եմ, կհանդիպենք։